Ողջույն։ Ծնողագիտությունն է եթերում։ Հաղորդում, որ ստեղծված է հատուկ ծնողների համար։ Երեխաներին ծեծելը թերևս ամենադատապարտելի երևույթներից մեկն է աշխարհում։ Քանզի ծեծելով հնարավոր է վնասել երեխային ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգեպես։ Այսօր խոսելու ենք ծեծի մասին։ Սիրելի հեռուստադիտողներ, ծեծի թեմայով նախ եւ առաջ կզրուցենք երեխաների հետ։ Երեխաներ ողջույն։ Ողջույն։ Մենք միասին այսօր կքննարկենք ծեծ կոչվող շատ վատ երևույթը։ Ու հերթով դուք կմոտենաք տարբեր մասնագետների եւ մասնագետների կարծիքները կիմանանք ու թող նրանք ծնողներին ասեն, արդյոք ճիշտ է երեխային ծեծել թե ոչ, լավ։ Իսկ մենք միասին կզրուցենք եւ կհասկանանք, ինչով կարող ենք մենք այդ թեմային օգտակար լինել, լավ։ Բարի, օրինակ Սոֆի ջան, ինչ կասես հրաշքս։ Պետք է հասկանանք իրան։ Պետք է երեխային բացատրել եւ չխփել, իսկ եթե երեխան միևնույնն է չի լսում, էլի պետք է նորից բացատրել, թե պետք է խփել։ Պետք է խփել։ Օ՜, այսինքն արդեն կարելի է խփել, իսկ եթե երեխան այդ խփելուց հիվանդություն ստանա, ի՞նչ ես կարծում, հիմա խփի թե չխփի։ Չխփի։ Բարի, տես, ահա, սկզբում իհարկե բոլորն են լարվում են, մտածում են խփեն, բայց հետո հասկանում են, որ կարող է որևէ հիվանդության դեր չէ դարձնել երեխային։ Շատ բարի։ Գևորգ ջան, իսկ ի՞նչ ես կարծում, ծնողները ինչպես պետք է իրենց հոգեվիճակը կարգավորեն, երբ որ ուզում են խփել երեխային, բայց հասկանում են, որ չպիտի խփեն, բայց այն որ ձեռքը եկելա, այն որ ուզում է խփի, ի՞նչ անի, ի՞նչ մտածի, ի՞նչ անի այդ պահին։ Պետք է նա մտածի, որ կարող է նրա երեխան ինչ որ խանգարումներ ունենա հոգեկան կամ առողջության խանգարումներ, որը շատ վնաս է առողջությանը, եւ նա պետք է չխփի երեխային, դա շատ վատ բան է։ Դավիթ ջան, ըստ քեզ, ինչու է աշխարհի վրա առաջացել ծեծ երևույթը, չէ՞ որ մենք բանական էակներ ենք, մարդիկ ենք, ովքեր գիտեն խոսել, չէ՞, բնության մեջ միայն մարդիկ են խոսում թերևս, որքանով է մեզ հայտնի, միգուցե կենթանիներն են խոսում, բայց մենք չգիտենք, բայց մարդիկ գիտենք, որ բանական էակներ են եւ խոսում են, գիտեն խոսել եւ կարող են խոսքով իրար հասկանալ։ Ըստ քեզ, ինչու ծնվեց ծեծ երևույթը երկրագնդի վրա։ Երբ ծնողները բացատրում են իրենց երեխաները եւ նրանք չեն հասկանում, նրանք չեն համբերում եւ սկսում են նրանց ծեծել, այլ ոչ թե բացատրել, եւ ծեծը ոչ միայն երեխաներին, այլ նաեւ մարդկանց չի կարելի խփել եւ բռնության բերել եւ չի կարելի ուշ կիրառել։ Նինա ջան, ինչ ես կարծում, ծնող երեխա փոխհարաբերություններում ինչու նրանք իրար չեն հասկանում։ Դե որովհետև ծնողը ուրիշ բան է մտածում, երեխան ուրիշ բան։ Երեխան մտածում է, որ իր ուզածն է լավը, իսկ ծնողը մտածում է, որ իր ուզածն է լավը։ Դրա համար նրանք իրար չեն հասկանում։ Նրանք իրար չեն հասկանում։ Եվ դրանից առաջանում է ծեծ երևույթը։ Լավ, շարունակենք թեման, Միլենա ջան։ Ծեծ կամ տփել երևույթը ինձ համար շատ տհաճ երևույթ է, կամ այդ բառերը ինձ համար շատ տհաճ են, եւ ես խորհուրդ եմ տալիս մայրիկներին կամ հայրիկներին, որ երբեւե իրենց երեխաներին չխփեն։ Մոտեցեք արդեն մասնագետներին եւ թող իրենք տան իրենց մասնագիտական խորհուրդները մեր սիրելի ծնողներին։ Մեր նկարահանումներին հաճելի միջավայրով ապահովելու համար հատուկ շնորհակալություն ենք հայտնում 34 բիզնես կենտրոնին։ Ինքնատիպ դիզայնով 34 բիզնես կենտրոնն առաջարկում է հարմարավետ գրասենյակային տարածքներ, ստեղծված հենց ձեր բիզնեսի համար։ Դեռ անհիշելի ժամանակներից սկսած մարդկանց միջև փոխհարաբերությունները կառուցվել են բիրտ ուժի կիրառման ձևով, այլ ձևեր դեռ քաղաքակրթվել էր պետք, հա, այլ ձևեր հարաբերությունների ավելի քաղաքակիր ձևերը դրանք դեռ շատ ավելի ուշ պետք է մշակվեին։ Եվ ուրեմն հավանդաբար մոտ 100,000 տարի, այսպես ասենք, դա է եղել փոխհարաբերությունների կարգավորման հիմնական միջոցը, գործիքը, պրիմիտիվ մտածողության համար, պրիմիտիվ, պարզունակ
նախնադրյալ մտածողության համար դա միանգամայն նորմալ էր եւ ընդունելի էր։ Բայց մենք արդեն ապրում ենք բացառապես այլ ժամանակներում, մշակույթ, քաղաքակրթություն եւ այլ եւ չնայած դրան այդ ավանդույթները շարունակվում են։ Հարգելի բիջուշկին, ավանդություններ կարող առաջանան երեխաների մոտ ծեծի պատճառով։ Ծեծի պատճառով շատ տարբեր հիվանդություններ կարող է առաջանալ, թե նյարդաբանը, թե հոգեբանը դրա մասին ավելի մանրամասը կխոսեն, բայց ես կարծում եմ, որ դա այն թույլատրելի վարմունքն է ծնողների կողմից բալիկների նկատմամբ, որտեղ կարող է առաջանալ սկսած թեթև կարմրությունից, քերծվածքից, մինչև ուղեղի ցնցում, ուղեղի սալճարտ, գիտակցության կորուստ, ինչպես նաև նյարդահոգեկան տարբեր հիվանդություններ։ Ծեծից առաջացած ստրեսի հետևանքով կարող են իհայտ գալ ուռուցքային հիվանդություններ։ Իհարկե, որպես այդպիսին, հա, ծեծը եւ ուղեղ միանգամից ծեծել եւ ուղեղ ուռուցքային հիվանդության հետ կապը ապացուցված չի, բայց անընդհատ ծեծելը դա առաջբերում է, ինչպես դուք ասեցիք, արդեն ստրեսի։ Երկարատև ստրեսը իհարկե բերում է շատ այլ հիվանդությունների առաջացման, որի հետևանքով կարան այո զարգանան ուռուցքային հիվանդություններ։ 50 տարեկանում ինչպիսի մարդ կդառնա այն երեխան, ով մանուկ հասակում ծեծի է ենթարկվել, ինչպիսի ինքնագնահատական կունենա նա։ Եթե այդ փուլում երեխան ենթարկվեց ֆիզիկական բռնության կամ ծեծի, որի հետևանքով տրավմա ապրեց եւ այդ շրջանում համապատասխան վերականգնողական միջոցառումներ չտարվեցին, այսինքն համապատասխան մասնագիտական օգնություն չցուցաբերվեց, բնականաբար դա հետագայում բացասական է առադառնալու երեխայի անձի զարգացման ձևավորման ընթացքում։ Դրա համար շատ կարեւոր է, որպեսզի նախ երեխային ծեծի չենթարկել, որովհետեւ ծեծի միջոցով միևնույնը հարցը չի լուծվելու, եւ մյուս կողմից շատ կարեւոր է, որ այն ծնողները, ովքեր իրենց երեխաներին հաճախակի ծեծի են ենթարկում, փորձեն դուրս բերել ռիսկերը, այսինքն այն բացասական էներգիան կամ հույզերը, որոնք կուտակվում են այդ ընթացքում, երբ որ երեխային ծեծի են ենթարկում, հետագայում դա կարող է վերածվել ագրեսիայի, որի հետևանքները առավել եւս բացասական կարող են դառնալ, որովհետեւ նույն այդ ագրեսիվ դրսևորումները, ծեծը կամ այլ ֆիզիկական բռնության դրսևորումները, որումներ նույն երեխան կարող է հասցնել մոր կամ այլ, երբ որ ասենք ամուսնացել է կնոջ կամ երեխայի նկատմամբ։ Ծեծը ինչ հետևանքներ կարող է թողնել երեխայի հետագա կյանքի վրա։ Մենք կարող ենք դասարանում, դպրոցում հաճախ հանդիպել երեխաների, ովքեր որ շատ ցած նեգատիվ դեմքի արտահայտությամբ, հա, շատ ցած ագրեսիվ դեմքի արտահայտությամբ նստած են դասարանում։ Սա հենց այդ նույն ծեծի արդյունքն է, կամ երեխաներ, ովքեր չեն կարողանում շփվել, հաղորդակցվել հասակակիցների հետ, անընդհատ կռվում են, կոնֆլիկտում են իրենց հասակակիցների հետ, հեղինակություն կերպար է հաճախ նաև դառնում երեխաների համար ծեծող կերպարը, հատկապես օրինակ տղա երեխաների համար, եթե ծեծող կերպարը դա հայրիկի կերպարն է, ապա նրանք հետագա այո մեծանալով նույնականացվում են հենց հայրիկի կերպարի հետ, եւ իրենք էլ իրենց ընտանիքում չգիտակցելով ենթագիտակցաբար իրենք նույնպես սկսում են ծեծել, եւ ոչ միայն իրենց երեխաներին, այլ նաեւ ընտանիքի մյուս անդամներին։ Իսկ տղաներ կան, որ ինքնուրույն որոշում չեն կարողանում կայացնել, սեփական կարծիքը չունեն, անթադ երկչոտ են, հա, օրինակ կռիվների ժամանակ, կոնֆլիկտների ժամանակ, որ պետք է լինեն իրենք առաջատար, այնտեղ դժվարանում են լինել առաջատար։ Սա նույնպես կարող է լինել հենց պատճառը ծեծը։ Աղջիկները կամ ոչ չեն կարողանում իրենց կյանքում կատարել ընտրություն, կրկին երկչոտած են, վախ կոտ են։ Տասնյակ հազարավոր տարիներ ցեղի գոյատևման համար տղամարդիկ ավելի մեծ դերակատարում են ունեցել, որովհետև տղամարդ զինվորը կռվում էր թշնամիների դեմ, տղամարդը հայթայթում էր սնունդը, կանայք ավելի պակաս չափով ներդրում ունեին գոյատևման առումով, իսկ երեխաները մինչև որոշակի տարիքի հասնելը ընդհանրապես ներդրում չեն ունենում, այև այդ պատճառով պատմականորեն տղամարդկանց ստատուսը ավելի բարձր է եղել, ինչը շարունակում է մինչև օրս, եւ երեխաների ստատուսը բնականաբար շատ ավելի քիչ։ Միջնադարում վիճում էին այն մասին, թե երեխան արդյոք հոգի ունի, թե չունի։ Այս վերջին մոտ 200 տարվա ընթացքում է, որ երեխաների նկատմամբ վերաբերմունքը սկսեց քիչ-քիչ փոխվել, բայց մարդկանց հասարակական գիտակցության մեջ այդ մնացորդային անցյալից եկող վերաբերմունքը երեխեքի նկատմամբ մինչև օրս շարունակվում է։ Ծեծը համարում եք դաստիարակման միջոց, ինչպիսի մտածելակերպի տեր մարդ իրեն կարող է
թույլ տալ ձեռք բարձրացնել երեխայի վրա, անգամ եթե երեխան իրեն շատ վատ է պահում։ Ծեծը բռնության ձև է և ոչ մի դեպքում երեխայի նկատմամբ որևէ արդարացում չունի։ Եվ սա կապված է մի շարք հանգամանքների հետ, սկսած ծնողավարության բաց թողումներ, մինչև մարդու նյարդային հուզական բարձր վիճակ, եթե կա խնդիր, պետք է նաև այդ խնդրի լուծման տարբերակներ առաջարկենք։ Կարծում եմ երեխան և ծնողը շատ համագործակցող պիտի լինեն, և դա պիտի առաջին հերթին սկսվի ծնողից, որը պետք է շատ լավ տիրապետի երեխայի հետ աշխատելու նրբություններին, երեխայի դաստիարակության հարցերին տիրապետի, և կարծում եմ ծեծը սկսում է նրանից, երբ ինչ-որ տեղ արդեն ծնողը չի կարողանում, նրա ինտելեկտուալ հնարավորությունները, մարդկային ռեսուրսները սպառվում են և նա արդեն դիմում է ֆիզիկական բռնության, որը որևէ դեպքում արդարացում չունի։ Միանշանակ մեղադրել մարդկանց, որ երեխաներին ծեծում են, դա էլ չենք կարող, որովհետև մի շարք հանգամանքներով է դա պայմանավորված, սկսած նրանից, մարդկանց կենսամակարդակ, այսինքն ինչ պայմաններում են ապրում նրանք, սոցիալական, ֆինանսական, ինչ դժվարություններ ունեն, ինչ հարցեր կա, բայց այս բոլորը այսպես կուտակվում է և առաջանում այդ բռնություն գործադրելու շատ վատ մղումը, որը իհարկե ինչպես նշեցի, արդարացում չունի։ Այսինքն կարծում եմ ամեն ինչ պետք է սկսվի ծնողավարությունից, որ ծնողը գիտակցի իր գործի է, չէ՞ որ դա էլ մի աշխատանքի մի ձև է, մի շատ կարևոր աշխատանք է, որի համար ֆինանսական վճար չի ենթադրվում, բայց շատ-շատ մի կարևոր վարձատրություն է, որովհետև նա հասարակության համար մարդ է պատրաստում, հասարակության համար, սերունդի շարունակականության համար, և ինքը պետք է իր գործին շատ լավ տիրապետի, այսինքն ծնող դառնալուց առաջ էլ մարդը պիտի շատ լավ պատրաստված լինի դրան, բոլոր դժվարությունները, ռիսկերը գնահատի, որովհետև միայն այդ սերունդը շարունակելու ցանկությունը կարծում եմ դեռ բավարար չէ լավ ծնող լինելու համար։ Օրգանիզմի հարված ստացած բջիջների հետ ինչ ֆիզիոլոգիական փոփոխություններ կարող են կատարվել։ Ֆիզիոլոգիական փոփոխություններն առաջնահերթ, հա, եթե դիտարկենք մակերեսային, հա, տեսանելի փոփոխությունները, դրանք ցավը, կարմրացությունը, այտուցվածությունը, եթե ծեծը ուժեղ է եղել, հա, հարված ուժեղ է եղել, եւ ֆունկցիայի խանգարումը, որևիցե հատվածի, եթե հարված է եղել է թևի հատվածին, շարժողական հատվածներին, ավելի վատ, եթե հանկարծ գլխուղեղի վրա է եղել հարվածը։ Արտաքինից միայն լինում է այտուց, կարմրացություն, ֆունկցիայի խանգարում և ցավ։ Եթե խորանանք բջջային մակարդակի մեջ, ապա կտեսնենք, որ գենային խանգարման հետևանքով, հա, մի բջիջը, ուռուցքային բջիջը տարբերվում է այլ բջիջներից և ինքը սկսում է բազմանալ, հա, սխալ, ոչ ճիշտ, ոչ նորմալ բջի նման, և այնքան է բազմանում տարիների ընթացքում աննորմալ ձևի, առաջանում է ոչ նորմալ հյուսվածք։ Դա հետագայում մենք տեսնում ենք այլ դիագնոստիկ ապարատների շնորհիվ և տեսնում ենք, որ կա, այո, աննորմալ հյուսվածք, և դա մենք անվանում ենք ուռուցք։ Դաստիարակչական ապտակ։ Իրականում այդպես է, թե ոչ, իրականում բոլորովին այդպես չի, ես հիմա կթվարկեմ շուրջ մեկ տասնյակ շատ կարևոր հետևանքներ, թե ինչի է հանգեցնում ֆիզիկապես պարժելը երեխաներին, ծեծելը, ապտակելը, փափուկ տեղերին խփելը, և թե ինչու երեխաներին ոչ մի դեպքում խփել չի կարելի։ Տեսեք, երբ որ պարժում են երեխային ինչ-որ վատ արարքի համար, հարվածելով, օրինակ, ապտակելով կամ թեկուս փափուկ տեղերին խփելով, որն է լինում դրա հետևանքը։ Երեխան ակնթարթորեն սկսում է վախենալ պատժվելուց, երեխան սկսում է վախենալ ծնողից, բայց նրա համար այդպես էլ պարզ չի դառնում, թե իր արարքի մեջ ինչն էր վատ։ Երեխան սկսում է ծնողից վախենալ, իսկ դրա հետևանքները սարսափելի են։ Ծնողը այն ֆիգուրն է, որը պետք է երեխայի մոտ անվտանգության, պաշտպանվածության զգացում ապահովի։ Աշխարը անծանոթ է երեխային, աշխարը լի է պոտենցիալ վտանգներով, անհասկանալի է, և առաջին հերթին հենց ծնողը պետք է այդ հոգեբանական պաշտպանվածությունը երեխայի մոտ ապահովի։ Եվ եթե ինքը ծնողը դառնում է սպառնալիքի աղբյուր, մարդ, որից երեխան վախենում է, ապա երեխան սկսում է վախենալ բոլորից, ծանոթ թե անծանոթ։
ինչ հոգեբանական վնասներ է հասցնում ծածկի երեխաներին։ Երեխաները ունենում են ցածր ինքնագնահատական։ Երեխաները կյանքում շատ մեծ նեգատիվ զգացմունքներ, նեգատիվ հույզեր են իրենց մեջ կուտակում, որը հետագայում դպրոցում շփվելիս, հաղորդակցվելիս, առհասարակ սոցիումում հաղորդակցվելիս անպայման այդ նեգատիվը ուղղորդում են դեպի դուրս։ Առհասարակ ծեծը իրենից միայն բացասական երևույթներ է ներկայացնում։ Պատիժ հասկացողությունը ունենում է դրական ազդեցություն, բայց դա չպետք է լինի ֆիզիկական բռնության տեսքով։ Եթե երեխան կատարում այնպիսի արարք, որը որ անհրաժեշտ է, ծնողը գիտակցում է, որ այնտեղ անպայման անհրաժեշտ է որոշակի ուղղորդում, որոշակի շտկում պատժի տեսքով, ապա այդ պատիժը լավագույն դեպքում, լավագույն տարբերակում պետք է լինել զրկել երեխային այն գործողությունից կամ այն իրից, այն խաղալիքից, որը որ նա շատ սիրում է ու որոշակի ժամանակահատվածով, եւ դա պետք է պայմանավորվածություն լինի ծնող երեխայի միջև։ Երբ հարված աստանում երեխան, հա, ծնողի եւ երեխայի միջև հուզական կապը խաթարվում է, առաջանում է մեծ օտարվածություն, մեծ օտարվածություն։ Հետագայում այդ երեխաները մեծանալով, մեծ տարիքում նրանք չեն կարողանում ջերմ եւ մոտ հարաբերություններ հաստատել այդ այլ մարդկանց հետ, այդ թվում հակառակ սեռի ներկայացուցիչների հետ, որովհետեւ այդ փորձը չի եղել նրանց համար, մոտիկ սերտ հարաբերությունը ասոցացվում է վախի եւ սպառնալիքի հետ։ Եթե այդ փորձն են իրենք տեսել, չեմ կարծում, թե որևէ ծնող կուզենա հետագայում իր զավակը մեծանալով այդպիսի խնդիրներ ունենա, որը խնդիր է դառնալու ոչ միայն իր համար, այլ նաև նրա կողակցի կամ ընդհանրապես նրա մտերիմների համար ու մոտնամոտիկ հարաբերությունները փորձում հաստատել։ Հաջորդը, վախի պատճառով երեխայի հուզական կյանքը չափազանց աղքատանում է։ Այսինքն դրական ուրիշ հույզեր, հետաքրքրություն, զարմանք, երախտագիտություն, հրճվանք, այս բոլորը պակասում են, որովհետև վախը լցնում է երեխայի հոգին, կոպիտ ասած։ Նրա հուզական կյանքը չափազանց աղքատանում է, որը ինքնին բոլորովին էլ լավ չի նրա հետագա զարգացման, նորմալ զարգացման համար։ Կան դեպքեր, երբ ծնողն ասում է, որ այս անգամ հաստատ պետք է ծեծի մեթոդը կիրառել, արդյոք ծեծին արդարացում կա։ Բացի ծեծը, կա նաև հոգեբանական բռնության դրսևորումներ, կարող են լինել ճնշումներ, ստորացումներ, այսինքն հաստորեն հոգեբանական ճնշումների ազդեցությունը չեղավ, հիմա ծնողը որոշում է, որ վերջ, այս անգամ պետք է ծեծի ենթարկեմ երեխայից, եւ միգուցե դա շատ արդյունավետ կլինի։ Նախ սկսենք այնտեղից, որ կան դասիրակության ոճեր։ Յուրաքանչյուր ծնող ընտրում է դասիրակության ոճ, այ օրինակ ավտորիտար դասիրակության ոճի մեջ մտնում են ավելի շատ պատիժներ, նաև ծեծի մեթոդն է շատ հաճախ մտնում, որի արդյունքը միանշանակ միշտ բացասական է լինում։ Երեխաները հետագայում մեծանում են անինքնավստահ, դժգոհ, մռայլ, մեկուսացած, դժվար են կարողանում շփման եզրեր գտնել հասարակության մեջ, այսինքն ցանկացած տիպի բռնություն, դա կլինի հոգեբանական, կլինի ֆիզիկական, որի մեջ մենք ներգրավում ենք շատ հաճախ ծեծը, հա, թե տնտեսական, միևնույն է դրա հետևանքը բացասական է ազդելու հետագայում երեխայի անձի ձևավորման եւ կայացման հարցում։ Ֆիզիկական հարվածները կարող են անդրադառնալ նրա մտավոր ունակությունների վրա եւ նրա ֆիզիկական եւ հոգեբանական, հոգեկան զարգացման դանդաղեցման կարող են հանգեցնել։ Սա բոլորը հետազոտությունների արդյունքներ են, ես զուտ անձնական ինչ-որ կարծիք չեմ հայտնում։ Ուսման առաջադիմության եւ մտավոր ընդունակությունների վրա է շատ բացասաբար անդրադառնում պատժվելու վախը։ Այդպիսի երեխաները չեն կարողանում կենտրոնանալ պարապմունքների վրա կամ խաղերի վրա, որովհետեւ նրանք անընդհատ հարցակման են սպասում։ Ահա թե ինչպիսի հեռահար հետևանքներ է ունենում վախը։ Իմիջիալոց ասեմ, որ պարտադիր չէ հաճախակի երեխային խփեն կամ ծեծեն, որպեսզի նրա մոտ այդ վախի զգացումը բույն դնի եւ արմատավորվի։ Կարող են նույնիսկ երեխան չխփեն ընդհանրապես, բայց եթե դրան անընդհատ նախատում են, սպառնում են խոսքերով, որ կպատժվի եւ այլը, երեխայի մեջ այդ վախը արմատակալում է։ Իհարկե երեխաները տարբեր են, անհատական առանձնատկություններ ունեն, բայց եթե օրինակ երեխան մելանխոլիկ է իր խառնվածքով, հա, իր գենետիկայով, ապա այդ վախը լինում է շատ ուժգին։
Նորից եմ կրկնում, նույնիսկ այն դեպքում, եթե նույնիսկ ֆիզիկապես չեմ պատժում, բայց երեխան սովորում է վախենալ։ Որն է պատճառը, որ մարդիկ իրար չեն հասկանում եւ գործը հասնում է ծեծին, ու ծնողները ծեծում են իրենց երեխաներին։ Շատ ծնողներ չգիտենել, որ իրենց երեխաներին ծեծի ենթարկելով կարող են շատ լուրջ հոգեբանական տրավմաների ենթարկել, բայց մինչև ծեծին հասնելը, ես ուզում եմ նաև խոսել շատ կարևոր բացի ֆիզիկական բռնությունը կամ ծեծը, հա, նաև հոգեբանական ճնշումների մասին, այսինքն կարող է լինել շատ հաճախ այնպես, որ նաև ծնողները չծեծեն, բայց երեխային ենթարկեն հոգեբանական բռնության, որը եւս շատ լուրջ տրավմաների կարող է հանգեցնել հետագայում երեխայի համար։ Այսինքն շատ հաճախ շատ ծնողներ չեն ունենում համապատասխան ծնողավարման հմտություններ, չեն կարողանում ընտրել ճիշտ դաստիարակության ոճ եւ ընտրում են վատար գույն տարբերակը կամ ճնշումները կամ ֆիզիկական բռնությունը ծեծը, հա, որի հետևանքով կարող են ունենալ հետագայում բազմաթիվ հոգեբանական խնդիրներ։ Շարունակենք հետևանքները բացասական, թե ինչու չի կարելի խփել։ Տեսեք, երբ որ ծնողը չի կարողանում իրան զսպել եւ երեխայի ինչ որ արարքի պատճառով նրան ապտակում է, ծեծում է կամ պարզապես խփում է փափուկ տեղերին, ապա ինչ է դրանով սովորացնում ծնողը։ Չի կարելի երեխայից պահանջել, որ նա սովորի կառավարել իր վարքը, իր գործողությունները, եթե ծնողը ինքը չի կարողանում կառավարել, զսպել իր բացասական զգացմունքները։ Այսինքն դրանով նա շատ վատ օրինակ է ծառայում երեխայի համար։ Երեխան ավտոմատիկորեն ընդօրինակելու է դրան։ Հետո դաստիարակչական ասպեկտով նորից եմ ասում, խփելու, պատժելու, ծեծելու ֆիզիկական պատժի մասն է խոսքը, միջոցով ծնողին հաջողում է ժամանակավորապես երեխային հետ պահել անցանկալի արարքից, գործողությունից, հա, բայց երբ որ երեխան մենակ մնա, արդեն ծնողը կողքին չլինի, նա էլի նույն բանը կանի շատ մեծ հավանականությամբ։ Հաջորդը, երեխային խփելու, ապտակելու դեպքում նրա մեջ ամուր համոզմունք է ձևավորվում, որ հարաբերություններում ֆիզիկական ուժ կիրառելը միանգամայն նորմալ է եւ նա ինքը սկսում է վերարտադրել վարքի այդ մոդելը։ Այսինքն սկսում է ստուգել ուժով հարցերը լուծելու, ուժով իրեն անցկացնելու այդ թեզը եւ դա սկսում է կիրառել իրենից ավելի փոքրների, հա, կրտսերների նկատմամբ եւ իրենից ավելի թույլերի նկատմամբ, այսինքն ինքը սկսում է վերարտադրել այդ վարքի նույն մոդելը։ Որն է պատճառը, որ ծնողները ծեծում են իրենց երեխաներին։ Մարդը երբ է ագրեսիվանում, երբ որ չի բավարարվում նրա մոտ որևիցե պահանջմունք, եւ այդ չբավարարված պահանջմունքը անհրաժեշտ է, մեր հոգեկանին անհրաժեշտ է մի օբյեկտ, որի վրա որ պետք է այդ նեգատիվը լիցքաթափել, այսպես ասած։ Իսկ տվյալ դեպքում մենք ագրեսիայով արձագանքում ենք ում նրան, ով մեզ չի կարողանում պատասխանել։ Այսինքն մենք մեզ ապահով ենք զգում, որ եթե մենք ագրեսիա դրսևորենք որևիցե անձի նկատմամբ, նա մեզ չի պատասխանի, այդ ժամանակ մենք ավելի բուռն ագրեսիվանում ենք, ագրեսիան ավելի մեծ արձագանք է տալիս։ Իսկ այս դեպքում ծնողը վստահ է, որ երեխան իրեն չի պատասխանելու, չի արձագանքելու որևիցե կերպ։ Եվ այստեղ պահանջմունքի բավարարման բացակայությունը, այսինքն ծնողի մոտ առկա է պահանջմունքի անբավարարվածություն, թե դա որ ոլորտի պահանջմունքի անբավարարվածությունն է։ Հնարավոր է այնտեղ, հնարավոր է սկեսուրի հետ է օրինակի համար կոնֆլիկտել, հնարավոր է ամուսնու հետ կա որոշակի կոնֆլիկտային հարաբերություններ, հնարավոր է իր կանացի եսը չի ամբողջությամբ ռեալիզացվում, տարբեր պահանջմունքներ կարող են լինել, որոնք չբավարարված լինեն։ Էլ ավելի ահավոր հետևանքներ կան, մասնավորապես տեսեք, երեխային հարվածելը իմաստը սա է, դու վատն ես, դու պետք է պատժվես, արդարացիորեն պատժվում ես քո վատ արարքի համար, դու վատն ես, այսինքն հարվածելը ոչնչացնում է երեխայի ինքնագնահատականը, ոչնչացնում է ինքնահարգանքի զգացումը, ոչնչացնում է արժանապատվության զգացումը, երեխայի մոտ ձևավորում է շատ ցածր ինքնագնահատական, իսկ դա անհաջողակ դառնալու ամենաուղիղ ճանապարհն է։ Հետևաբար չի կարելի, եթե ապագայի մասին մենք երեխայի մտածում ենք, ապա չի կարելի խփել։ Ավելին ասեմ, երբ որ երեխային հարվածում են, հա, նրա մեջ ձևավորվում է համոզմունք, որ ինքը արդարացիորեն պատժվում է, որովհետև վատն է։
ձևավորում է մեղավորության բարդույթը։ Եվ եթե այդ իրավիճակները հաճախ են կրկնվում, ապա այդ բարդույթը լինում է շատ խոր և երեխային խանգարում է ամենատարբեր հարցերում հաջողություններ հասնելուն, լինի դրա անձնական շփումներ, գումար վաստակել, բիզնես, ստեղծագործական ոլորտ և այլ և այլ։ Դա կշռակարի պես նստած է մարդու ենթագիտակցության մեջ, երբ որ շատ են մեղադրում երեխային կամ էլ պարջում են, ապա երեխայի գիտակցության մեջ նստում է ամոր համուզմունք, ես արժանի չեմ սիրո, ես արժանի չեմ ուրախության, ես արժանի չեմ հաջողությունների հասնելուն, ինչ հաջողություններ, ինչ սեր, ես վատնեմ, ես պետք է պարտժվեմ, այսինքն երեխան սկսում է ինքը իրեն պարտժել։ Հոգեբանական բռնության տեսակներից է օրինակ հայացքը։ Ենթադրենք ծնողը չի ծեծում երեխային, բայց հայացքը այնպիսին է, որ հիմա ես քեզ կգամ ու կծեծեմ։ Սա հոգեբանական բռնության մի տեսակ է։ Հոգեբանական բռնության տեսակներից մեկն է նաև անտեսելը։ Օրինակ երեխան կատարում է որևիցե բացասական վարք, ենթադրենք վերը մի այսպիսի օրինակ։ Երեխան բարձրահարկ շենքի պատուհանի գոքին նստած է, վտանգ կա այդտեղ, որ երեխան կընկնի, եւ ծնողը ուրախ չի երեխայի այդ վարքին։ Սա անտեսումն է, որը եւս հոգեբանական բռնություն է։ Հոգեբանական բռնությունը, որը ոչ պակաս բացասական հետևանքներ է թողում երեխայի հետագա հոգեկան զարգացման վրա, օրինակ նկատողությունները շատ հաճախակի, երեխային շատ հաճախակի քննադատելը ոչ տեղին, չհաշվի չառնել երեխայի կարծիքը, հաշվի չառնել երեխայի որոշումները, որոնք որ միգուցե կարևոր են, հաշվի չառնել երեխայի ամենապրիմիտիվ պահանջմունքները, սրանք նույնպես բռնության տեսակ են եւ ոչ պակաս բացասական հետևանքով բռնություն։ Հանրապես հոգեբանական բռնությունը, ֆիզիկական բռնությունը, կա նաեւ սեռական բռնություն, բոլորը մի շարքում են եւ բոլորն էլ ունենում են բացասական հետևանքներ։ Եվ ես այստեղ մեր ծնողներին ուղղորդում որպես հոգեբան կարող եմ ասել, որ ուշադրություն դարձնեն սեփական վարքին, որովհետեւ հաճախ մեր սեփական վարքը, ծնողների սեփական վարքը իրենից հենց ներկայացնում է հոգեբանական բռնություն եւ առհասարակ բռնություն, որը որ բավականին բացասական հետևանքներ է թողնում հետագայում երեխայի հասուն կյանքում։ Եվ ուզում եմ նշանակել, հատկապես շատ կարևոր նշանակություն ունի 3-ից 5 տարեկան հասակը երեխայի կյանքում, որ նմանատիպ դրսևորումները հատկապես ուշադրություն դարձնեն ծնողները, որովհետև այդ 2 տարին ամբողջությամբ ամփոփվում է երեխայի հետագա հասուն կյանքի գրեթե բոլոր ոլորտների դրսևորումների վրա։ Ինչու ծնողները չպետք է ծեծեն իրենց երեխաներին։ Ծնողները չպետք է ծեծեն իրենց երեխաներին, դա փաստ է, որովհետև ծնողը ամենաթանկ, ամենահարազատ մարդն է երեխայի համար, նա պետք է բացատրի, հասկացնի, սովորեցնի բալիկին այն, ինչ որ պետք է անի ինքը, նա պետք է օրինակ հանդիսանա երեխայի համար, ինքը պետք է կարողանա այնպես զրուցել բալիկի հետ, որ բալիկը ինքը հասկանա ինչու պետք է այս արարքը կատարել, իսկ ինչու չպետք է կատարել։ Ցավոք սրտի կան այնպիսի ծնողներ, որոնք չկարողանալով բացատրել ինչ-որ բան, հարվածում են իրենց բալիկին, դա խոր նստվածք է թողում երեխայի մոտ, նրանք ամբողջ կյանքում հիշում են, որ ծնողները իրենց վիրավորել են, իսկ բնության մեջ ոչինչ հենց այնպես չի կորում, երբ որ մեծանում են, այդ հարվածը վերադառնում է ծնողին, այսինքն ծնողները հետո զարմանում, բայց ինչ է բալիկ ինձ կոպտում, ինչու է ինձ ձեռք բարձրացնում կամ ձայն բարձրացնում իմ վրա, այստեղ պետք է հիշենք, որտեղ փոքր ժամանակ ինքը ձեռք է բարձրացրել բալիկի վրա։ Վախի արդյունքում, հարվածների արդյունքում երեխայի մոտ ձևավորվում է բազային նևրոզ, այն պատճառով, որ ինքը ստիպված է վախենալ մի մարդուց, ում շատ սիրում է եւ ումիշ լիովին կախվածության մեջ է գտնվում։ Այս բաները ոչ մի տեղ չի ասվում եւ ծնողներին մեղադրելու համար չէ, որ ես այս բաները թվարկում եմ, այս մասին ոչ մի տեղ, ոչ մի դպրոցում չեն անցնում, ոչ մի բուհում չեն սովորացնում, հետեւաբար ծնողները կիրառում են այն, ինչ իրենց մատչելի է։ Եվ այս ձևով այդ պատիժների բռնության մշակույթը շարունակ վերարտադրվում է։ Հիմա ես հասկանում եմ, որ շատ ծնողներ բնականաբար հարցնում են, լավ, բա ի՞նչ անել, եթե չպատժել, եթե չխփել, ապա թողնել, որ երեխան ամեն ինչ անի։ Ոչ, հարցադրումը սխալ է, խոսքը դրա մասին չի, որ չպատժելով երեխային բարձի թողի վիճակի հասցնեք եւ նա
անի այն ամենը ինչ մտքով կանցնի։ Դա լրիվ այլ խնդիր է։ Պարջելու փոխարեն ինչ անել, սա արդեն առանձին մեծ խոսակցության թեմա է։ Ամենից առաջ պետք է հոգ տանել ծնողի հեղինակության մասին։ Եթե ձեր երեխան ձեզ չի հնազանդվում, ապա դա մի օրում կամ մի ժամում չի առաջացել։ Նախ դուք պետք է այնպեսի հեղինակություն լինեք երեխայի համար, որ նա միանգամայն լրջորեն արձագանքի ձեր ասածին, ինչպես ասել երեխային, ինչ ասել, ինչ ինտոնացիաներով։ Եթե ուզում եք ձեր երեխան ձեզ լսի, դուք ինքներդ պետք է սովորեք նրան լսել, լսել նրա ցանկությունները, նրա պահանջմունքները, ոչ թե նրա բոլոր ցանկությունները, կմաճուկները կատարել, այլ գրագետ ձևով մերժել։ Կասեք այլ դեպքեր, որոնց պատճառով կարող են առաջանալ ուռուցքային հիվանդություններ։ Իհարկե, ոնց որ դուք վերևում նշեցիք, հա, ծեծը, կուզենայի շեշտել, որ ոչ միայն ծեծը, այլ քրոնիկական տարբեր սթրեսներ, հա, հետագայում կարող են բերել ուռուցքային հիվանդությունների առաջացման, զարգացման։ Օրինակ, եթե մենք չխոսենք ծեծից, այլ դաժան պատժի միջոցներից, օրինակ, երեխային փակել երկարատև սենյակում, երեխային բերել շատ ու շատ հատ սթրեսային իրավիճակների, սթրեսը իր հերթին հանգեցնում է տարբեր մեխանիզմների առաջացման, որի քրոնիկ անընդհատ լինելը կարաբերի հետագայում հիվանդություն ների զարգացման եւ հետեւաբար կարա հետագայում զարգանա քաղցկեղ հասկացողությունը։ Հուսով եմ սա կստապեսնի շատ ծնողների, որոնց մոտ այդ ստերեոտիպը կա, որ պատիժը դաստիարակչական նշանակություն ունի։ Իրականում տեսնում ենք, թե պատիժը ինչքան հակադաստիարակչական է եւ ինչքան բացասական ու ծանր հետևանքներ է առաջացնում հետագայի առումով։ Ծեծելով մի փշրեք ձեր երեխայի ամբողջ կյանքը։ Ուժ մի կիր առեք ձեր երեխաների վրա, չէ՞ որ նրանք ձեր պարգևն են կյանքում։ Մի վնասեք ձեր երեխաներին։ Մի ծեծեք երեխաների։ Սիրելի ծնողներ, հուսով եմ, որ այսօրվա թողարկումը օգնեց ձեզ հետևություններ անել և ձեռքը բարձրացնելուց առաջ շատ ավելի երկար մտածել։ Մի ծեծեք ձեր երեխաներին։